Հայաստանի սահմանային վերահսկողության համակարգում նոր տեխնոլոգիական փուլ է սկսվում։ Պետական եկամուտների կոմիտեում այսօր պաշտոնապես բացվեց կենտրոնացված մոնիտորինգի կենտրոնը և գործարկվեց CERT-SCAN նոր համակարգը։ Հայաստանն ու Միացյալ Նահանգները համագործակցության նոր էջ են բացում, դուրս գալով ավանդական ռազմավարական գործընկերության շրջանակից և ուղղվելով դեպի Հայաստանի տեխնոլոգիական ու տարածաշրջանային կենտրոն դառնալու տեսլականը։ Այս համատեքստում մոնիտորինգի կենտրոնի բացումը պատմական ձեռքբերում է և այդ հավակնոտ տեսլականի հիմնասյուներից մեկը։ Նոր համակարգը մեկ միասնական հարթակում միավորում է Հայաստանի սահմանային անցակետերում և մաքսային տերմինալներում իրականացվող ռենտգենյան սկանավորումների պատկերները։ Սա հնարավորություն է տալիս իրական ժամանակում վերահսկել բեռներն ու արագ արձագանքել հնարավոր ռիսկերին։ Կենտրոնացված մոնիտորինգի կենտրոնի ստեղծումն ու CERT-SCAN նախագծի իրականացումը ավելի քան 2 տարվա պլանավորման, CERT համագործակցության և հետևողական աշխատանքի արդյունք են։ Հատկապես ուրախալի է տեսնել, որ երկար ժամանակ մշակված և նախատեսված նախագիծը այսօր արդեն գործում է որպես լիարժեք ժամանակակից համակարգ։ ԱՄՆ դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատարը ներկաներին առաջարկում է տեղափոխվել սկզբնակետ, ժամանակը հետ տալ 10 ամիս։ Երբ վարչապետ Փաշինյանն ու նախագահ Թրամփը հանդիպեցին Վաշինգտոնում և Ադրբեջանի նախագահ Ալիևի հետ խաղաղության համաձայնություն ձեռք բերեցին և TRIP շրջանակային համաձայնագիր կնքեցին։ Վաշինգտոնում նախագահն ու վարչապետը ստորագրեցին նաև մի շարք հուշագրեր, որոնցից մեկը վերաբերում էր Հայաստանի խաղաղության խաչմերուկ նախաձեռնությանը, և այդ հուշագրի կարևոր բաղադրիչներից մեկը սահմանային անվտանգությունն է։ Ընդգծում է փոխնախագահ Վենսի Հայաստան այցի շրջանակում ևս Հայաստանի վարչապետի հետ քննարկման առանցքային թեմաներից մեկը Հայաստանի ինքնիշխանության պահպանման և պաշտպանության անհրաժեշտությունն է եղել։ Քանի որ շարունակվում էին TRIP նախագիծը, խաղաղության գործընթացը և մյուս զարգացումները, կարծում եմ բոլորդ կհամաձայնեք, որ դժվար է պատկերացնել ինքնիշխան պետություն, եթե այդ պետությունը չի վերահսկում իր սահմանները։ Եվ հենց այդ պատճառով ենք այսօր այստեղ։ Այս նոր համակարգի միջոցով արդեն հնարավոր է արագ որոշել, թե որ բեռներն են պահանջում հավելյալ վերահսկողություն, նվազում են ռիսկերը, արագանում գործընթացը, բեկում վստահեցնում են համակարգը կբարձրացնի սահմանային անվտանգության մակարդակը, կօգնի ավելի արդյունավետ բացահայտել սպառնալիքները, ինչպես նաև կնվազեցնի կոռուպցիոն ռիսկերը, մաքսային հսկողությունը դարձնելով ավելի թափանցիկ։ Այսօր կենտրոնը ոչ միայն կարևոր նախաձեռնության հաջող ավարտի խորհրդանիշ է, այլ նաև Հայաստանի Հանրապետության ժամանակակից սահմանային անվտանգության և մաքսային վերահսկողության կարողություններն էլ ավելի ամրապնդելու ընդհանուր հանձնառության արտահայտություն։ Մանրամասնում է համակարգը շահագործող մաքսային մասնագետներն այս ընթացքում անցել են լայնածավալ վերապատրաստում և պատրաստ են շարունակական աշխատանքին։ Մենք հպարտ ենք աջակցել պետեկամուտների կոմիտեին, որպես տեխնոլոգիական գործընկեր մաքսային ստուգումների և սահմանային անվտանգության գործընթացների արդիականացման գործում։ CERT-SCAN համակարգը իր կենտրոնացված կառավարման հնարավորություններով, որոնք արդեն կիրառվում են գործող մոնիտորինգի գործընթացներում, նախատեսված է բարելավելու ռենտգեն պատկերների վերլուծությունը, բարձրացնելու գործառնական վերահսկողությունը և ուժեղացնելու մաքսային հսկողության արդյունավետությունն ամբողջ երկրում։ Իսկ թե ինչպես է այդ ամենն աշխատում, տեղում նաև ներկաներին ցույց տվեցին, օնլայն ռեժիմով ստուգում են հենց այդ պահին անցակետում գտնվող բեռնատարը։ Առաջին հայացքից նորմալ է այդ ամեն ինչ, հայտանիք տեսնում են, բայց բեռնատարի կոնստրուկցիայի մեջ ինչ-որ արտասովոր բան են նկատում, համապատասխան նշում և մեկնաբանություն անելուց հետո ուղարկում եմ արդեն երկրորդ վերլուծող օպերատորին։ Ծրագրում կիրառվում են նաև արհեստական բանականության և մեքենայական ուսուցման տարրեր, որոնք ևս օգնում են, որ մաքսային գործընթացները միջազգային չափանիշներին համապատասխան լինեն և Հայաստանի սահմաններով օրինական առևտրի հոսքը անհամեմատ արագ։ Իրինա Մկրտչյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։